որը բավականին պարկեշտ երիտասարդ էր, որ չարամար են արդարադատությունը, որովհետև արդարադատության գլխավոր ոստիկանուներից մեկն այն է, որ պետք է ցանկացած քրեական գործ դիտարկվի պատճառը հետևանքային կապով։ Այս դեպքում պատճառը արհամարված է, այսինքն պատճառը իր ավինակն է հանդիմության հասցեին, և միայն անդրադառնում են հետևանքին, այսինքն հետևանքը, որը ուղղակի պետք է դիտարկեն, որ հիմքում ինչ պատճառ է ունեցել։ Եվ երկրորդը, վերջո, նաև մյուս ոսկե կանոններից է հրադադության, որ պետք է ոչ թե ում որ հրավիրում են նա ապացուցի, որ ինքը մեղավոր չի, անցագործ չի, քրեական, ուրեմն, արար թույլ չի տվել, ինչպես նշվում է 137-1 հոդվածով, այլ իրենք պետք է ապացուցեն, կրկնում եմ, նկատի ունենալով այն փաստը, որի վերջո ես ընդամենը պատասխանել եմ իրեն, իր ընդդիմության հասցեին արած ավիանքին, ընդ որում ամբողջ ընդդիմության անունից։